Այս պատմության մեջ լարվածությունը հասել է այնպիսի մի խելահեղ և պայթյունավտանգ կետի, որ հերոսներից յուրաքանչյուրի գործած ամեն մի սխալ քայլ կարող է ճակատագրական ու անդառնալի լինել։ Այսօրվա սերիան իսկական հոգեբանական պատերազմ էր, լի արցունքներով, ծանր մեղադրանքներով և մահվան իրական վտանգով։ Հիվանդանոցի սառը պատերի ներսում իրավիճակը պարզապես շիկացած է։ Սա արդեն ընտանիք չէ, սա իսկական մարտադաշտ է, որտեղ բոլորը կռվում են բոլորի դեմ։ Իննան, Գրիշոն ու Լեան գտնվում են անզիջում հակամարտության մեջ, և նրանցից ոչ ոք չի պատրաստվում հանձնվել կամ լռել։ Իննան, հավաքելով իր վերջին ուժերը, մտնում է ծայրահեղ ծանր վիճակում գտնվող Հունանի հիվանդասենյակ։ Նայելով ամուսնու անօգնական դեմքին, նա որոշում է դիմել ստի։ Իննան հանգստացնում է Հունանին, հավաստիացնելով, թե իբր իրենց երկու զավակները դրսում են, հարթ ու համերաշխ, և որ ամեն ինչ գտնվում է իր վերահսկողության տակ։ Բայց իրականությունն անասելի դաժան է։ Հիվանդասենյակի դռնից այն կողմ միջանցքում Գրիշոն ու Լեան բառացիորեն ուտում են իրար։ Քույր ու եղբայր վերածվել են ոխերիմ թշնամիների։ Գրիշոն, չկարողանալով զսպել իր ատելությունը, սկսում է ամենաստոր և վիրավորական ավելորդություններն ասել Լեոյի հասցեին։ Լսելով սիրելիի հասցեին հնչող այս սրբարտությունները, Լեան վերջնականապես դուրս է գալիս հունից։ Նա նայում է եղբոր աչքերին և հասցնում ամենացավոտ ճշմարիտ հարվածը. Լեոն քեզնից բարձր է ամեն ինչով։ Երբ առիթ է լինում, նա տղամարդավարի կանգնում ու բարձրաձայն ասում է, որ սիրում է ինձ, իսկ դու, ի տարբերություն նրա, դու վախկոտի պես միշտ ասում ես, որ պարզապես ժամանակ ես անցկացնում Մանանի հետ։ Գրիշոն քարանում է այս դառը ճշմարտությունից։ Սակայն Լեայի սիրտը ևս հանգիստ չէ։ Նա հեռախոսով կապվում է Լեոյի հետ և նրանց զրույցը վերածվում է ծանր էմոցիոնալ վեճի։ Լեան, հոգնած այս անվերջանալի քաոսից, արցունքն աչքերին մեղադրում է Լեոյին, ասելով. «Դու գոնե մեկ անգամ չեկար ու նորմալ, հանգիստ պայմաններում չխոսեցիր իմ ծնողների հետ։ Չասացիր նրանց, որ անկեղծ սիրում ես ինձ»։ Լեոն, ով վտանգել էր կյանքը հանուն այդ սիրո, վիրավորված պատասխանում է, որ ինքը բազմիցս է արել դա, բայց Լեան չի զիջում։ Այո, ասել ես, բայց միայն ամենալարված, ճգնաժամային ու պայթյունավտանգ պահերին, երբ ամեն ինչ արդեն կորած էր։ Նրանց սերը հայտնվել է իսկական փորձության առջև։ Իսկ այս սերիայի ամենասարսափելի և շունչը կտրող դրվագը դեռ առջևում էր։ Գրիշոն, ում ուղեղը մթագնել էր կատաղությունից, իր հոր ծանր վիճակի համար սկսում է մեղադրել բացառապես Լեոյին։ Կորցնելով բանականությունը, նա գնում է ծայրահեղ անդառնալի քայլի։ Գրիշոն վերցնում է ատրճանակն ու աչքերում մահվան վճռականություն գնում է ուղիղ Սարգսյանների տուն Լեոյին վերջնականապես սպանելու և հոր վրեժը լուծելու համար։ Լարվածությունը հասնում է գագաթնակետին ու թվում է, թե արյունահեղությունն անխուսափելի է, բայց ճակատագիրը կրկին խառնում է բոլոր խաղաքարտերը։ Ամեն ինչ զարգանում է բոլորովին այլ, անսպասելի ուղղությամբ։ Այն պահին, երբ մահն արդեն շատ մոտ էր, հայտնվում է Մանանա և հերոսաբար փրկում իր եղբոր կյանքը, կանգնելով զենքի ու Լեոյի միջև։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես եք կարծում, այս դաժան միջադեպից հետո Լեոն և Դավիթը վերջապես կփոխեն իրենց վերաբերմունքը Մանանի հանդեպ։ Արդյոք Մանանի այս հերոսական զոհողությունը կստիպի Գրիշոյին սթափվել և հասկանալ իր սարսափելի սխալը։ Անպայման կիսվեք ձեր կարծիքներով և սպասումներով մեկնաբանություններում։ Մենք անհամբեր կարդում ենք ձեր յուրաքանչյուր կարծիք։